վեցերորդ դասարանի աշակերտներ, մենք կրկնելու ենք պատահարթի հավանականություն թեման։ Կան այնպիսի իրադարձություններ, որոնք անկասկած լինելու են, կան իրադարձություններ, որոնք երբեք չեն լինելու, բայց կան նաև այնպիսի իրադարձություններ, որոնք կարող է պատահեն, կարող է չպատահեն։ Հենց այդ իրադարձություններին էլ նվիրված է մեր պատահույթի հավանականություն թեման։ Հավաստի օրինակ, որ ասում ենք, գիշերվանից հետո գալու է առավոտը, դա հավաստի է։ Անհնարը, որ ասենք, գարնանից հետո գալու է ձմեռը, դա երբեք տեղի չի ունենա։ Իսկ պատահույթի հավանական պատահույթը նաև, երբ որ մենք ասում ենք, այսօր կարող է անձրև լինի, բայց կարող է և չլինի, դա հավանականությունն է, կլինի կամ չի լինի։ Եվ շատ հաճախ խոսքում դուք լսել եք, որ ասում են, սա շատ հավանական է, հենց եղանակի տեսության ժամանակ, իսկ սա քիչ հավանական է։ Հիմա ունենք պարկ, որի մեջ լցված են այս բոլոր գնդիկները, տեսնում եք այստեղ կան 3 գույնի գնդիկներ, ուրեմն որոնցից 4-ը կանաչ են, 3-ը կարմիր են, 2-ը կապույտ են։ Հիմա այսպիսի խնդիր, որքան է այն բանի հավանականությունը, որ չերևացող պարկից կհանենք կարմիր գնդիկ։ Ահա, նախ պետք է իմանանք, քանիսն են մեր գնդիկները, ինչպես դուք տեսակ գնդիկները քանիսն էին, 4 գումարած 3 գումարած 2, այսինքն մեր գնդիկները 7 էին, քանիսն էին նրանցից կարմիր, կարմիր էին նրանցից 3-ը։ Հիմա կարմիր գնդիկ հանելու հավանականությունը հավասար է 3 հարաբերած 4 գումարած 3 գումարած 2 մեր ընդհանուր գնդիկների քանակին, այսինքն լինում է 3 9-րդ, քանի որ 3-ն էին կարմիր գնդիկները, սա էլ կրճատվում է, ստացվում է, որ հավանականությունը 1/3 է։ Մեր կանաչ գնդիկները, եթե դուք նկատում եք, իրենք 4-ն են, ահա, իսկ ընդհանուր գնդիկների քանակը նույնն է, մնում է 9-ը, ուրեմն կանաչ գնդիկ հանելու հավանականությունը հավասար է 4/9։ Ընդհանրապես ցանկացած պատահույթները, գիտեք, նշանակում ենք լատիներեն մեծատառելով, պատահույթի հավանականությունը հավասար է mn-րով, որտեղ m-ը նպաստավոր ելքերի քանակն է, n-ը բոլոր հնարավոր ելքերի քանակը, տվյալ դեպքի համար հնարավոր ելքերը 9 են, իսկ նպաստավորները մի դեպքում 3, քանի որ կարմիրները 3 էին, մի դեպքում 4, քանի որ կանաչները 4 էին։ Անցնենք մեր հաջորդ խնդրին, ունենք այսպիսի թվեր 150, 50, 72, 68, 90, 105, 102, որքան է հավանականությունը, որ մեր պատահական վերցրած թիվը կբաժանվի 5-ի։ Մենք գիտենք 5-ի վրա բաժանվում են բոլոր այն թվերը, որոնք վերջանում են կամ 0-ով կամ 5-ով։ Հիմա նայենք, քանի 0-ով կամ 5-ով վերջացող թիվ ունենք, ընդհանրապես քանի թիվ ունենք, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 7 թիվ ունենք, քանիսն են վերջանում կամ 0-ով կամ 5-ով, 1, 2, 3 և 4, 4 թիվ վերջանում է կամ 0-ով կամ 5-ով, ուրեմն այդ բանի հավանականությունը, որ մեր վերցրած թիվը կբաժանվի 5-ի, հավասար է 4/7-րդ։ Ահա, տնային աշխատանք, Նիկոլսկի դասագրքից վերցնում եք 155-ը, 156-ը և 157-ը։ Ցտեսություն։